Սուրի սի կազմակերպման այսպես ասած շնորհակալություն ճակերտավոր պետք է հայտնել Նիկոլ Փաշինյան կոչվող անհատին, որը որ մի քանի օր առաջ հիմարագույն դավաճանական հակահայկական նոր արտահայտություններով աչքի ընկավ խոսելով Արցախի նարցի մասին, եւ ես հենց այդ պահին խոստացա, որ ասուլիսով հանդես կգամ, շնորհակալ եմ, որ նախաձեռնությունը դուք վերցրեցիք այս հանդիպումը կազմակերպելու, միջև բուն հարցին անցնելը եւ ձեր հարցին պատասխանելը, Արգելի Անժելա, որ տվեք նախ եւ առաջ համերաշխություն հայտնել այս պահին Նիկոլական բանտերում գտնվող մեր հայրենակիցներին, մեր պայքարի հայտնի եւ ոչ այդքան հայտնի ընկերներին, բոլոր նրանց ում ազատությունը համանախակված է իրենց քաղաքական իրավունքների իրագործման հետևանքով, դա իհարկե նախ եւ առաջ Աշոտ Մինասյանինն է, իմ այսպես ասած խոնարհումը եւ տրիբյուտը դա Ամիկոն Ասլանյանն է, դա Գանիկ Իսագուլյանն է, դա Արամ Կրչյանն է, դա Արուշան Արուշանյանն է, դա Նարեկ Մանթաշյանն է, բազմաթիվ այլ մարդիկ, ում աունները երևի գուցե հանրային քաղաքական աշխատում այդքան շատ չեն ընչացվել, ինչև է, դուք միայնակ չեք, հարգելի գործընկերներ, իմ ամենաշխությունն եմ այդում ձեզ եւ ձեր ընտանիքներին վստահ եմ, որ այդ դուք իրոք բանդրում եք, որովհետեւ պայքարում եք Հայաստանի անկախության եւ ինքնիշխանության համար։